շարունակվում է 3 նամակ Բելայից հեռուստա սերիալը։ Խառը զարգացումներ են հասունանում Ռիպայի կերպարի շուրջը, ով մեծ հավանականությամբ խնդիրներ կունենա իր աշխատանքի տիրոջ հետ, և այդ խնդիրներից ազատվելու համար կդիմի նշանին, ով սկզբից չի միջամտի, բայց վերջի վերջո կմիջամտի, և հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ նշանը պայմանական է ազատվել, այդ ժամանակ չի բացառում, որ նշանը նորից հայտնվի բանտում, բայց այդ ժամանակ երևի թե նրան կօգնի գեներալը։ Զարգացումները կարծես թե այնպես են ընթանում, որ նոր սիրո պատմություն է ուզում ձևավորվել Արտուրի ընկերոջ և Բելայի ընկերուհու միջև, որոնց շփումը ավելու ավելի է շատանում իր շնորհիվ Արտուրի և Բելայի պրոբլեմների, իսկ Նելին էլ կարծես թե ինչ-որ կոմպրոմատներ է հավաքում Բելայի դեմ։ Այդ կոմպրոմատները Նելին ինչպես կօգտագործի, ցույց կտա Գոշին, թե ինչ-որ ուրիշ ձև կօգտագործի, կիմանանք դիտելով 3 նամակ Բելայից հեռուստասերիալի հաջորդ սերիաները։